Գիտելիքի օրը սեպտեմբերի 1-ին Կապանի քաղաքապետի հանրապետական կուսակցության Թեկնածու Աշոտ Հայրապետյանը հյուրընկալվեց քաղաքի թիվ 1 հիմնական դպրոցում, որի խորհրդի նախագահն է շուրջ 10 տարի։ Դպրոցի աշակերտական և մանկավարժական կոլեկտիվների ջերմ ընդունելությունից հետո Աշոտ Հայրապետյանը նրանց ողջունեց իր ուղերձով։ Սիրելի աշակերտներ, հարգելի ուսուցիչներ, շնորհավորում եմ ձեզ սեպտեմբերի 1-ի Գիտելիքի օրվա առիթով։ Նոր ուսումնական տարում մաղթում եմ նորանոր ձեռքբերումներ ուսման մեջ, հաջողություններ կրթական գործում։ Սեպտեմբերի 1-ը հատկապես հիշարժան է առաջին դասարանցների համար, թող որ ոտք դնելով դպրոցում նրանք իզորի լինեն սիրելու այն և դարձնելու իրենց գիտելիքների դարբնոցը։ Այդ սուրբ գործում անգնահատելի է ուսուցիչների դերը։ Նրանց մաղթում եմ առողջություն և անսահման պատասխանատվություն իրենց աշխատանքում։ Բոլորից ցանկանում եմ երջանկություն, խինդ ու ծիծաղ, հաղթանակների բերկրանք։ Նախորդին քաղաքապետի Թեկնածուն հանդիպել էր քաղաքի հեռավոր Շղաշիկ թաղամասի բնակիչների հետ թիվ 8 հիմնական դպրոցում։ Հանդիպման սկզբում ընթերցվեց քաղաքապետի Թեկնածու Աշոտ Հայրապետյանի կենսագրությունը։ Թեկնածուն ներկայացրեց իր նախընտրական ծրագրի հիմնական դրույթներից կարևորեց նախանշած անելիքները։ Եվ մենք ունենք ուժեղ թիմ, մարդիկ, ովքեր իզորու են, ի վիճակի են, թե մտավոր ունակությունների տեսակետից, թե գիտելիքների, թե ունակությունների, թե կամքի, թե ֆինանսական աջակցության։ Մի խոսքով, ես ունեմ ուժեղ թիմ, որը կարող է այս ամենը իրականացնել։ Եվ սա գեղեցիկ պատետավորված, այսպես ասած, ծրագիր չէ, ոչ, սա իրատեսական ծրագիր է։ Թեև քաղաքապետի Թեկնածու Աշոտ Հայրապետյանը ծանոթ էր թաղամասի դպրոցի վթարային վիճակին, խմելու է ոռոգման ջրի, ճանապարհների խնդիրների, սակայն բնակիչներից մեկը ևս բարձրաձայնեց դրանց մասին։ Մեքենան գալիս է այդ 3 հատ փոսով, դարի փոսով, դուք եք ուշի ներխփումը ապել, ուզում ես լավություն անել, բայց դա ինչի հետևանք է, դա տարբերության հետևանք է։ Տարին մի անգամ կոմունալ բաժնի ամենահզորին էքսկավատորը, եթե որ հզորը կա, տարին մի անգամ ավել չէ, թող գա այս բուգորները սենց այս ծերից այն ծերը թող քշի տանի։ Նույն օրը քաղաքապետի Թեկնածու Աշոտ Հայրապետյանը հանդիպել է նաև Մելիք Ստեփանյան և Շինարարների թաղամասերի բնակիչների հետ։ Ի տարբերություն Քարոզարշավի առաջին օրերին ընտրողների հետ ունեցած հանդիպումների, այս թաղամասերում բնակիչները բողոքներից բացի արդեն կոնկրետ հանձնարարականներ էին տալիս Թեկնածուին, քաղաքապետ աշխատելու ժամանակ դրանցով առաջնորդվելու համար։ Համատիրությունները քաղաքապետարանի ենթակայության տակ չեն։ Այդ ինստիտուտը ստեղծվում է քաղաքացիների ցանկությամբ, կամքով և այսպես ասած բազմաբնակարան շենքերի յուրաքանչյուր շենքից լիազոր ներկայացուցիչի ժողովի արդյունքում։ Եվ եթե դուք ունեք ցանկություն կամ խնդիր ինչ-որ համատիրության կազմալուծման կամ համատիրության նախագահի հետ կապված, դա ձեր իրավունքն է և դուք պիտի լուծեք այդ հարցը։ Մենք շատ ենք լսում, որ համատիրությունները ընդամենը վարձավճար են գանձում և ոչ մի բան չի անում։ Իսկ երբ որ հետաքրում ես այդ վարձավճարները ինչի են ուղված, պարզում է, որ ընդամենը աշխատավանց է վճարում։ Ես գիտեմ այդ խնդիրը, դուք էլ գիտեք այդ խնդիրը, բայց մենք պիտի լուծենք դա, դա չի կարելի այլևս այսպես շարունակել։ Հանդիպումների ընթացքում թաղամասերի խնդիրների քննարկումից բացի չէր զգացվում գովասանքի խոսքերի պակաս, ուղված քաղաքապետի Թեկնածու Աշոտ Հայրապետյանին։ Ամենամեծ պրիզմա, որով կարող ես ճանաչել մարդուն, դա ծնողն է։ Ես այսքան տարիների ընթացքում ինչքան հարաբերություն ունեցել եմ որպես ծնողի Աշոտի հետ, ես տեսել եմ, որ դա չափազանց ինտելիգենտ, չափազանց մեծ տեղ տվող կրթությանը, լավ հասկացող մտավորական է։ Օրվա ընթացքում այցելած թաղամասերից ամենաշատ խնդիրներ ունեն Շինարարների թաղամասի բնակիչները։ Դրանք առնչվում են բակերի ու ճանապարհների նորոգմանը, աղբահեռացմանը, տրանսպորտի աշխատանքին, հարապարակի բացակայությանը և այլն։ Ձեզ եմ խնդրում Շինարարների թաղամասի ողջ ծնողների անունից, դպրոց տանող հիմնական ճանապարհի հիմնապատը Պրուզման եզրին է, այնտեղով են անցնում մեր բոլոր աշակերտները, որը խիստ վտանգավոր է։ Դպրոցի տնորինությունը և ծնող խորհուրդը բազմիցս դիմել են պատմամարմիների, սակայն ոչ մի արդյունք չեն ստացել։
Խնդրում եմ, օգնեք այս հարցի լուծման խնդիրը. 18-րդ շենքի տակ գտնվող այսօր ծառայող հողատարածքը նախկինում եղել է մեծ խաղադաշտ, որ այսօր փոքրիկ հողակտորների վերածված բանջարանոց է դարձել։ Եվ մեր երեխաները այսօր խաղալու ոչ մի տեղ չունեն։ Ընդ որում, քանդված մեծ պատի պատճառով 18-րդ շենքը վթարային է դառնում, և կամաց-կամաց այդ հողը սողանքի է ենթարկվում։ Հուսով եմ, որ այդ հարցին դուք վերջնական լուծում կտաք, որովհետև ամեն ընտրության այդ հարցը բարձացվել է և մնացել է անպատասխան։ Եթե այդ տարածքը բաժանված է մեր բնակիչների միջև և այն ծառայում է որպես, չգիտեմ, բանջարանոցներ կամ այգի, ապա մենք մեր համակարգացներին կխնդրենք այդ ամենը, ուրեմն, վերականգնել և կառուցել այնտեղ գեղեցիկ հրաշալի խաղահրապարակ։ Շատ շնորհակալություն, որոշեցիք։ Այս հանդիպման ժամանակ ևս քաղաքապետի Թեկնածու Աշոտ Հայրապետյանը պատասխանեց բնակիչներին հուզող հարցերին։ Ընտրվելու դեպքում ինչպես եք վերաբերվելու մրցակից Թեկնածուի կողմնակիցներին, ոչ միայն մրցակից Թեկնածուի, այլ մրցակից Թեկնածուների, ես կասեի, կողմնակիցներին պետք է վերաբերվեմ միանշանակ շատ դրական, մարդիկ արտահայտում են իրենց դիրքորոշումը, և դա շատ նորմալ երևույթ եմ համարում, և ասեմ, որ ընտրվելու դեպքում քաղաքապետը չպիտի դառնա միայն իրեն քվե տված ընտրողների քաղաքապետը, քաղաքապետը իրավունք չունի լինել յուրայիների համար և մի խումբ մարդկանց համար, քաղաքապետը պիտի լինի ամբողջ քաղաքի և ամբողջ մեր բոլոր քաղաքացիների քաղաքապետը։ Քաղաքապետի հանրապետական կուսակցության Թեկնածուի օրվա հանդիպումներն ավարտվում էին բարեմաղթանքներով ու կոչերով։ Սեպտեմբերի 9-ին կայանալի քաղաքապետի ընտրություններում ձայնը տալ Աշոտ Հայրապետյանի օգտին։ Բոլորս տես հավաքվածների չաթեր ունենք ընկերներ, եկեք համոզեք, բայց ոչ ամեմի ընկերոջ համար ես դու պատրաստ դուրս գալու ես կամ մարդու դեմ, նայելու իրանց աչքերին ու կոչանելու, որ ընտրեն տվյալ մարդուն։ Ես եթե մի փոքր անգամ կասկած ունենայի նրա խելամտության պրակտիկայի, նրա հնարավորությունների վրա, ես ասում եմ նորից, ես համարձակություն չէի ունենա դուրս գալու ձեր դեմ ու կոչանելու։ Ես ուղղակի խնդրում եմ ձեզ, ժողով, ամսիին եկեք բոլորս կատարենք մեր պարտքը, գնանք ընտրենք, ու ես իմ կողմից կոչ եմ անում մեր ձայնը բոլորս տանք Աշոտ Հայրապետյանին։